Օրը սայտ մի դարձավ, որ Գյումրիում ինքնաթիրեն նախագծելու սրամիտ գյումրեցիներն էլ սկսեցին կատակել, թե արդյոք Գյումրեցու նախագծած ինքնաթիրը կթրչի։ Համենայն դեպս, որ հայկական նախագծված ինքնաթիր կա եւ որ այն շուտով կշահագործվի, Ազատություն ռադիոկայանի հարցինի պատասխան հայտարարեց ռուսական Միկա Պրոգրես Տեխ ընկերության գործադիր տնօրեն Ռոման Ռամազանովը։ Հիմա այն ռուսական այս ընկերությունը Երևանից բացի նաև Գյումրիում է ցանկանում մասնաճյուղ բացել։ Հայտարարվել է կադրերի ընտրության մրցույթ 16 դիմումատու է եղել։ Նրանց մեջ կան գիտական կոչում ունեցող մասնագետներ, ովքեր թերհավատորեն վերաբերվեցին այս նախաձեռնությանը։ Ինքնաթիռ իհարկե Գյումրիում չի նախագծվի, բայց ամենից սկսվում է փոքրից, նույնիսկ ինքնաթիռի ոչ պատասխանատու տարբեր դետալների նախագծումը արդեն Գյումրի համար դա մեծ առաջընթացք է։ Պետք է փոքրից գնալ բարձր։ Հայաստանը չի կարող ամբողջական աշխարհում մի քանի երկրներ կան, որոնք լրիվ ցիկլով ինքնաթիռ են արդարադրում, մենք դեռ շատ ունենք դրանց հասնել։ Ուրեմն երբ որ Միկա Պրոգրես Ցեխը Երևանում սկսեց նույն process-ը, շատ շատերը էլի թերահավատորեն վերաբերվում էին դրան։ Այսինքն, երբ են Երևանում ինքնաթիռ նախագծել կամ ավիացիոն հաշվարկներ արել, երբ եք չէին արել։ Բայց մարդիկ կարողացան գալ, կադրերը հավաքել, սովորացնել եւ հիմա ոչ թե թերահավատություն, իրանք զարգանում են, իրանք նոր աշխատատեղեր են բացում իրենց մոտ, նոր ինժեներ են ընդունում։ Բուհերի դասախոսներն ու գիտական կոչում ունեցող մասնագետները նշեցին, որ երիտասարդները համապատասխան գիտելիք չունեն եւ մեկ կամ երկու ամսում դա հնարավոր չէ ուսուցանել սեմինար պարապմունքների միջոցով։ Եթե մենք ուսանող ենք վերցնում Պոլիտեխնիկական ինստիտուտից եւ ուզում ենք դառնալ այնպիսի մասնագետ, որը բավարարի Միկա Պրոգրեսի պայմաններին, նա հիմա պետք է անցնի 1.5-2 տարվա հատուկ ուսուցման կուրսեր։ А что касается развития в Гюмри, наверное, это возможно. Вопрос только, как всегда, в кадрах, да, и люди решают все. Մի խոսքով, առաջիկայում Գյումրին տեխնոքաղաքի կվերածվի, այստեղ նաև ինքնաթիռներ կնախագծվեն, միայն թե մասնագետների ամենակոպիտ հաշվարկներով դրա համար առնվազն 20-30 տարի կպահանջվի, իհարկե նաև հսկայական ֆինանսական ներդրումներ։